Un zgas. Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության Երևան քաղաքի բարեկայ ծառայությունը ձեր այցի կապակցությամբ շարված է։ Զգաց! Հավասարությունը դեպի աջ։ Պարոն Հայաստանի Հանրապետության վարչապետ, բարեկայ ծառայության ենթափոխը ձեր այցի կապակցությամբ շարված է։ Բարեկային ոստիկանության ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն բարձրացնել։ Ազատ։ Ազատ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մեծարգող պետ, ոստիկանության պետի տեղակալներ, բարեկային ծառայության հարգելի ծառայողներ, շնորհավորում եմ բոլորիս բարեկային ոստիկանության ծառայության մեկնարկի առիթով։ Սա մեր կառավարության կարևորագույն բարեփոխումներից մեկն է, որը տեղավորվում է ոստիկանության բարեփոխումների տրամաբանության մեջ, բայց իրականում մենք սա պետք է ավելի լայն համատեքստում դիտարկենք, դիտարկելով իրավակարգի պետություն քաղաքացի, ոստիկան քաղաքացի հարաբերությունների բարեփոխումների տրամաբանության մեջ։ Եվ այստեղ ես ուզում եմ երկու զուգահեռ պրոցեսներ նկարագրել։ Առաջինը Հայաստանի Հանրապետությունում օրինականության և իրավակարգի պաշտպանությունն է, և երկրորդը իրավակարգի և օրինականության պաշտպանության համատեքստում ոստիկանություն քաղաքացի համագործակցությունը, ոստիկանություն քաղաքացի փոխօգնությունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեկային ծառայությունը, բարեկային ոստիկանությունը այս ձևակերպման կարևորագույն սիմվոլներից մեկն է։ Այսօր ոստիկանությունը ներկայանում է նոր կերպարով, ներկայանում է տեխնիկական նոր հագեցվածությամբ, ներկայանում է մասնագիտական նոր հմտություններով, և սրա արդյունքը պետք է լինի նոր որակի իրավակարգը Հայաստանի Հանրապետությունում, տվյալ դեպքում մայրաքաղաք Երևանում, որովհետև բարեկային ոստիկանությունը, ծառայությունը սկսում է մայրաքաղաք Երևանից։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, կառավարությունը տվել է Հայաստանի Հանրապետությունում իրավունքի և օրենքի դիկտատուրա հաստատելու մանդատ, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բարեկային ոստիկանության ծառայության արդյունքում պետք է իրավակարգի կարգ ու կանոնի նոր որակ տեսնեն մայրաքաղաք Երևանի փողոցներում։ Եվ ահա այս կարևոր առաքելությունն է, որ դուք պետք է իրականացնեք։ Բայց մենք պետք է արձանագրենք, որ իրավակարգը օրենքի և իրավունքի դիկտատուրան հաստատվում է ոչ միայն պատիժներով, ոչ միայն սակցիաներով, այլև հաստատվում է քաղաքացիներին ուղղորդելով, քաղաքացիներին աջակցելով, քաղաքացիներին օգնելով, որպեսզի նրանք տեղավորվեն և ճիշտ գործեն տվյալ իրավիճակում օրենքի և իրավունքի տրամաբանության մեջ։ Մյուս կողմից քաղաքացին պետք է տեսնի, որ իրավունքը և օրենքը իրեն օգնության եկող, իրեն աջակցող և ոչ թե իր համար խոչընդոտներ հարուցող երևույթ է։ Եվ այստեղ է, որ պետք է տեղի ունենա հանդիպումը, փոխօգնությունը, փոխշահավետությունը։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պիտի տեսնի և արձանագրի, որ օրենքը և իրավունքը, որ պետության ուժը, որ ժողովրդի իշխանության ուժը
վճռականությունը եւ հետեւականությունը այն հենքն են, որի վրա կանգնած է մեր պետությունը, որի վրա կանգնած է մեր իրավակարգը եւ որի վրա հենվում է քաղաքացիների հարաբերությունները միմյանց հետ եւ որի վրա հենվում է քաղաքացիների հարաբերությունը պետության հետ։ Հարգելի ծառայողներ, բարեկային ոստիկանության, ես կրկին անգամ մեզ բոլորիս եւ ձեզ շնորհավորում եմ այս նոր ծառայության մեկնարկի առիթով եւ կապակցությամբ։ Իհարկե առաջին օրերին դեր ծառայությունը ի հայտ կբերի բազմաթիվ նոր մարտահրավերներ, ի հայտ կգան թերություններ, որոնք մենք հնդացած իհարկե կշտկենք, բայց ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որ բարեկային ծառայության, ոստիկանության, անձնակազմի մի բավականին մեծ մասը մարդիկ են, ովքեր նախկինում ոստիկանությունում չեն աշխատել, եւ բավականին շոշափելի հատվածը մարդիկ են, ովքեր երկար տարիներ ոստիկանությունում ծառայության փորձ ունեն։ Ահա փորձի եւ թարմության այս խառնուրդը պիտի նոր որակ բերի մեր ոստիկանությանը, պիտի նոր որակ բերի Հայաստանի Հանրապետությունում իրավակարգին, պիտի նոր որակ բերի օրինականությանը, կարգուկանոնին, մայրաքաղաք Երևանի փողոցներում։ Մենք իհարկե գործընթացը շարունակելու ենք եւ բարեկային ոստիկանությունը պիտի տարածվի հանրապետության բոլոր մարզերով, բոլոր քաղաքներով, բոլոր գյուղերով, բոլոր բնակավայրերով եւ պետք է նոր որակի հարաբերություններ ստեղծվեն ոստիկանության եւ քաղաքացիների միջեւ։ Շնորհավորում եմ բոլորիս եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատեցին այս կարևոր բարեփոխումը իրագործելու եւ կյանքի կոչելու համար։ Շնորհակալություն, բարի եւ արդյունավետ ծառայություն։ Thank you.